Բարև, իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ինչպե՞ս եք։ Հուսով եմ, որ լավ եք, մենք նույնպես շատ լավ ենք։ Արդեն կեսօրն անցա, ես ու Սոնաս դպրոցից մի քիչ առաջ եկավ, ես էլ պատրաստվել եմ, որ համ խանութ պետք է մտնենք, համ գնանք Հովուլիս վերցնենք բանից, դպրոցից, բան, պետք է գնանք Հովին վերցնենք, գանք Սոնայիս հետ։ Այսպես, բայց մինչև այդ հալը ուզում ենք մեր սիրուն յասամանները արդեն մի քիչ բացվել է, հավաքենք։ Ուզեցի ողջունեմ ձեզ, այսպես մեր այգուց, մենք արդեն պատրաստվել ենք, հեսա մի քիչ հետո դուրս կգանք, բայց քանի որ ժամանակ ունենք, եկեք ձեր հետ սիրուն հավաքենք մեր յասամանները, շատ սիրուն են, այսպես։ Ուրեմն ուզում եմ մինչև հավաքելը շնորհակալություն հայտնեմ ձեզ բոլորիցդ իմ ծանրոցի վլոգը լսելու համար ու այդքան մեծ արձագանքի, դրական արձագանքի համար։ Շնորհակալ եմ շատ բոլորիցդ, որ ես գիտեի, որ այտենց սրտանց ուրախանալու եք իմ համար, սպասելու եք, թե բաժանորդների թիվը լրանա 1000-ը, թե որ ծանրոցը կհասնի, որ մենք կբացենք միասին և մեր ուրախությունը կկիսենք միասին։ Շնորհակալ եմ շատ բոլոր նոր միացողներին, ի դեպ նոր միացողներ ունենք վլոգից հետո, բոլոր նոր միացողներին եմ շնորհակալ, շնորհակալ եմ բոլորիդ ջերմ ու դրական խոսքերի համար, բարեմաղթանքների ինձ և իմ ընտանիքին և Աննա քուրիկին իրա բարության ու կամեցողության համար։ Անչափ շնորհակալ եմ, սիրելիներս, սիրում եմ բոլորիդ շատ, շատ, շատ։ Եկեք ձեր հետ զրուցելով, Սոնա ջան, մի հատ էդ սեկատերը բեր, Սոնայիս հետ, սենց, ուզում եմ ցույց տամ մեր յասամանները։ Այս էդ։ Յասամանի վրա ինչ որ բան կա։ Ինչ ա կյանք։ Հետա նայ։ Ուրա։ Հա, տուր բանը, ինչ որ Էս բանը։ բացեմ։ Գցեմ դրանով, տուր ինձ։ Ոյ, հələ բացես ստիկեր։ Էս ինչ ա։ Ոյ, միջոտ ա։ Ո՞վ է Նինա ջան։ Հենց սրա վրա պետք է, հա, թռավ գնաց, Սոնա եկավ կոմոդ։ Մոտի, եմ ուզում եի հատ քաշել, այդ բանը Մեր մոտիկից մեր յասամանները ցույց տանք, ինչ սիրուն են։ Ու մի քանի հատ իրար հետ մեջից բացվում են, նայեք էլ իրանց տեսակը։ Այնքան սիրուն է, շատ սիրուն է։ Սոն ջան, կգաս էս կողմ, բալե շտատիվը էդ կողմը դնեմ, պահի մի հատ սեկատերը։ Պահի, այսպես։ Դնենք, սիրուն։ Սոն, հələ նայ։ Ոյ, արև ա ընկնում։ Նկար անենք Սոնայիս հետ, սիրուն։ Որտեղ տեղադրենք շտատիվը, որ չշրջվի հանկարծ։ Հələ այստեղ լավ ա։ Ահա։ Հեռու դնենք, որ երևա, էլի մոտիկից չէր երևալու մենք ինչ ենք հավաքելու։ Վրեն սենց, ճիշտն ասած, այս տարի այդքան շատ չի բան արել, բայց մենք կհավաքենք մի քանի հատ ու կդնենք տունը, ծաղկամանի մեջ կդնենք։ Ուզեցի ձեր հետ միասին հավաքեմ։ Նենց հավես անուշ եղանակ ա, մի պա ցերեկը անձրև եկավ, հետո կտրվեց։ Հիմա արդեն երևի 4-ի մոտերն ա, չէ՞, արդեն ժամը, Սոն։ 3։ 3-ի։ Ոյ, դրոնից։ Ուրա, ոյ, էլի վրեն կա։ Ուրա, Սոն։ Նայ, էդ մի հատն ա, թռնում ա։ Գնա։ Ա, պահի։ Ուրախեցի։ Մեկից սիրում եմ։ Այսենց երկար-երկար կտրտենք, որ դնենք։ Էս մեկը շատ երկար է, վայ։ Հեսա լավ, սեղանի վրա պոչերը կհավասարացնենք։ Ծաղկեցում մայրիկիս։ Ապրես կյանք։ Արի, ոչինչ, որը որ երկար է, բան կանենք։ Հետո կկտրեմ։ Արի էս կողմ։ Հիմա արի էդ քո ձեռքի պահածով, էս մեկը նենց չոր ա։ Լավ չի, այ էս մեկը։ Հələ կան, որ չեն բացվել։ Այ, այնքան ձիգ ա։ Օ։ Ուզում եմ մոտիկից ցույց տամ, իրանք ինձ ձև են, նայեք, իրանց միջից մի քանի հատ դուրս են սենց գալիս։ Մի հատ չի ծաղիկը, մի քիչ թեք ա, էսի, ոչինչ, սրանք է կպոկեն, կդնեն։ Ծաղիկը մի քանի հատ ա միջից դուրս գալիս։ Ոնց ցույց տամ։ Երևում ա։ Սենց։ Նվիրում եմ ձեզ։ Մեր հետևորդներին արի նվիրենք սա։ Փոխանցելու հնարավորություն լինե։ Բայ ես եկյանք։ Ես կանգնեմ այս կողմը, բան դու բերես։ Հա։ Նայեք ինչ սիրուն է։ Բան, ես ուզում էի ուղեղները։ Քաղել։ Մամ, այդ ճյուղն էի ուզում ասել, որ Պրոստը շատ վերցնես։ չորացած ճյուղեր էլ կա։ Ահա։ Զույգեր է։ Զույգեր է։ Հələ։ Լավը չի ոնց որ մեր բանը։ Լավ չի կտրում։ Էս ինչ ա իմ վրա։ Փորոտ է։ Փորոտ է, ինչ է։ Հələ այստեղ կա, մի այս մեկին հələ անանենք թողեք, այս մեկը շատ հաստատ։ Չեմ կարա ջարդեմ, այսի կջարդեմ։ Անեսի սոնս։ Էսի կարճ էր, բայց ոչինչ, բան կան։ Գրեք տեսնեմ, ունեք ձեր այգում յասամաններ կամ ծաղիկներ։ Ես ծաղկանոց եմ ուզում սարքեմ մեր այգում, այն կողմի վրա պետքա, քանի որ անցած տարի շինարարություն արվեց ու կիսատ մնաց որոշ բաներ, պետքա այնտեղ ավելացվի դե այն կողմի վրա, բայց ես ուզում եմ այս հատվածը, եթե նկատել եք բակի, ծաղկանոց սարքել, ամուսինս կսարքի, ես այնտեղ կդնեմ ծաղիկներ, իմ ամենասիրելի ծաղիկները, վարդն ու կակաչն են, բայց էլի ուրիշ բաներ էլ կդնեմ, բայց իմ ամենասիրելիները դրանք են, հետո արխիդեան ու ծաղիկները ամեն ինչն է սիրում եմ, բայց ամենաշատը կակաչն ու վարդն եմ շատ սիրում ու մենք ինչ ստեղ եկել ենք, ես միշտ ուզեցել եմ, որ ունենամ ես առանձին մի հատ անկյունը տենց, որ ծաղիկներ մենք տնկենք։ Էս յասամանը վաղուց եղել է ստեղ, մինչև մեր գալը ստեղ եղել է, ասում է ամուսինս, որ սպիտակել են ունեցել, կտրել են, բայց սա աշխատում եմ պահեմ, որ հիմա տանում եմ տուն, անուշ հոտ են գնում ամբողջ տնով մեկ։ Հələ Սոն, ինչքան հավաքեցիր։ Օ, ես ինչ Սոն, ես ինչ սիրուն նկար ենք հելում, հələ արի նկարվենք։ Կանգնի այդպես։ Ահա, մի անգամից նկարները։ Մա, բայց հələ ոնց որ ինչ-որ ծանր բաներ կմերկրեն։ Հա, ոչինչ, վերջում դուրս կգան կմաքրեն։ Ոչինչ։ Սենց Ես որ իմ սիրուն չիկիս միտիս Հերիք, հա, կյանք։ Նայ։ Նայեք ինչ սիրուն է։ Օպրին կյանք։ Մի քիչ հավաքենք, կյանքս։ Հա, թո սիրուն անուշ հոտ եմ դնի։ Այն ժամանակ Էսի ես կթողենք։ հիշում եմ, իմ սենյակում էլ էի դրել, որ անուշ հոտ եմ դնի սենյակումս։ Էս էլ վերջում կյանքս մնացածը, արդեն մնացածը թողենք, հետո հա, կբացվեն արդեն։ Բան կանենք, էլի կհավաքենք։ Այն որ սենց թիթիզ միտիս բռնում են, չէ՞, այսինչ։ Հա, արի, արի գնանք։ Արի։ Վերջ։ Ինչ ես ասում, դու կարճացնում ես ճյուղերը։ Հա, դե պետք է հավասար անեմ, չգիտեմ։ Վերցրել ենք մի ծաղկամանը ջրով, որ ես բան անեմ կյանքս։ Չէ, սեկատրը ձիգը, էսի կարող է դու չկարենաս։ Այ դնենք ստեղ մեր ծաղիկները։ Սրանք էլ այսպես ուզում եմ բան անել։ Շատ ձիգ է, չէ՞։ Շատ տերևների մամ մնա՞ց է։ Հա։ Մնա՞ց է Ահա, շատ սիրում տերևներ։ եմ տերև։ Ես կակ վերջում, չէ, մի քիչ կարճացնում։ Մի բոյի անեմ, թող այս կողքինները պետք չի։ Ես սենց կարանք դնեմ։ Ինչ է գալիս։ Ես մի քիչ ցած որ կարճ չի ինձ ցած դնում։ Այս ինձ ցած Այս կդնեմ։ Շատ սիրուն է։ Ես հիմա անուշ հոտ է գցել այս տանը։ Դե մի քիչ բացվածքներ չկա, մեկ էլ ես։ Քիչ պետք է կարճացվի պրոստը։ Այնքան ձիգ է, հազիվ եմ կտրում։ սրանք, բայց արի սենց սիրուն դնեմ։ Դնես տեղ։ Կարանք էսի, այսենց սիրուն։ Կարճ բաժակի մեջ էլ դնենք, բայց Նկարվենք այդպես։ Հա, հեսա կնկարվենք, անջատենք։ Այսքանը եղավ մեր ծաղիկները։ Շատ սիրուն է։ Ես սիրում եմ յասամանը։ Հոտը, ոխ, վերջն է։ Բլոշները եկան ծաղիկները։ Արի դե սրանք հավաքենք, այս ավելորդ բաները Սոնս։ Էս հեսա թող մնա մի քիչ ստեղ ու կտանենք տուն։ Վրայից եթե ինչ-որ բաներ կա կընկնի։ Էս էլ բռնի կյանքս։ Տար գցին կոմի վրա։ Եկել ենք մեր ծիրանի ծառի մոտ, ծաղիկները արդեն թափվել է, բայց նայեք, ուրեմն պուճրիկ ցոգոլիկներ կան արդեն։ Նայեք։ Այս է, երևում է, չէ՞։ Ցոգոլները։ Պուճուր, պուճուր։ Ո՞ւր է։ Այս տարի ոնց որ քիչ է ցոգոլները մեր ծառի։ Ահա, դնենք ստեղ։ Ավարտենք մեր այս փոքրիկ վլոգը։ Չգիտեմ, շարունակություն կլինի, թե չի լինի, հովուլին կգնանք, կվերցնենք, ինչ կանենք, եթե հարմար լինի, կնկարեմ, եթե չէ, չեմ նկարի, այսքանը, կամ ինչ որ մի բան էլ կնկարեմ, կմիացնեմ ու պահի բալես չշրջվի, կտեղադրեմ ալիքով, որ վլոգ ունենա, կուզեցի ցույց տամ մեր սիրուն կանաչ այգին, արևը արդեն, հավես աստեղ սիրուն, սուրճ ենք խմում արդեն դրսում, դե ծաղիկներն էլ չասեմ։ Դե ինձ Սոն ջան, արի հաջող անենք, պաչիկներ ուղարկենք բոլորիդ, լավ մնացեք, մի մոռացեք բաժանորդագրվեք մեր ալիքին, որ բաց չթողնեք մեր վլոգները, լայքերը դրեք, սիրելիներս, քանի որ դա օգնում է ալիքի տարածմանը։ Դե ինչ, այսքանը, հետո էլի կհանդիպենք, առայժմ ասեմ, հետո էլի կհանդիպենք։ Գնում ենք հովից հետևից, շատ շոգ է։ Բա արագ կոստյումատիպ կուրտկա էի հագել, բայց հանեցի վրայիցս, որովհետև ահավոր շոգ է։ Մի քիչ առաջ անձրև էր գալիս, անպամած։ Այս եղանակը նենց անում, որ մարդ չգիտի ինչ հագնվի այս եղանակին։ Սոն ջան, Սոնայիս հետ ենք, հեծանիվով գնում ենք։ Գնանք հովից վերցնենք գանք։ Նայենք որ կողմով ենք գնում, արի ասենց գնանք, Սոնս։ Գնանք իմ չարաճճիին բերենք պարտեզից։ Սոնս, ո՞ւր ես։ Սոնան էլ ա շոգում։ Հələ մենք կարճաթևերը չենք հանել, բայց դե խաբուսիկ ա եղանակը։ Դրա համար չենք հանում կարճաթևերը մեր։ Տաքանա գոնե իսկականից հավաքենք լի, այն որ հաստ ժակետ կամ բարակ կուրտկա, թեթև կոստյումատիպ բաներ էլ չհագնենք վրայից։ Այս խաբուսիկ եղանակի պատճառով չեմ կարողանում մի հատ կարգին սկսեմ հավաքել այդ շորբան, դասավորել։ Սոնես, շոգում ես։ Հեսա կանջատեմ, արագ-արագ կգնանք։ Ոյ, մի հատ Սոնս կօգնես, էս պայուսակս մեն մյուսն է։ Հա։ Քիչ մի հատ բալես։ Всё, այսենց շատ հարմար է։ Հա։ Դե լավ է, հեսա կանջատեմ, կամ անկշի։ Տաք էր, դրա համար որոշեցինք վերջի պահին հեծանիվ վերցնենք, որ հովլին հեծանիվով բերենք տուն։ Եկեք անջատեմ, գնանք իմ տղուն վերցնենք գանք, կնկարեմ էլի, կամ այսօր վլոգ հենց կտեղադրեմ ալիքում։ Տեսնենք ոնց կստացվի։ Ես անում։ Ես անում։ Մի քիչ հանգստանանք, գնանք ովորից վերցնենք, հոգնեցինք։ Ուզում ենք ման գանք, հոգնում ենք։ Հենց է միանգամից տուն ենք հասնում, հավես չի, գոնե մի քիչ ման ենք գալիս, դուրս ենք գալիս։ Սոն ջան, շոգից կարմրել ա թուշիկներդ, Սոն։ Մեր հեծանիվը, Հովուլի հեծանիվը։ Մինչև հասնում ենք տեղ, փոշոտվում ա ճանապարհից։ Խանութից մի երկու բան ունենք, վերցրեցինք։ Հա, հանգստանաս նոր եթանք։ Այսպես բան էր։ Անջատենք, մի քիչ նստենք, հանգստանանք, հետո կշարունակենք մեր ճանապարհը։ Ով մի վազի չընկնես։ Մոյ մեռնեմ ձեզ, կարոտել էիր ով քուրիկին։ Հələ կանգնեք ձեզ նկարեմ մի հատ սիրտս։ Ոյ ուտեմ ես ձեզ։ Կարոտել էիր քուրիկին արևս։ Հələ նայեք Սոն։ Ոյ մելնեմ իմ գանձերին։ Ջոն։ Կանգնի, այդպես կանգնի նկարեմ։ Հով, քուրիկին շատ էր կարոտը օրևս։ Դե պաչի կարո, ոյ մելնեմ ձեզ։ Ոխ, ոյ քաղցր։ Քաղցր տղա։ Գնացինք։ Ինչ կա արևս։ Ոչ մի բան չկա։ Հեծանիվով եմ այսօր քո հետևից եկե։ Հա, բացեք։ Մաման օգնի նստես։ Ոյ սիրտս։ Սիրտս կապի դե նորից։ Իմ սիրտիկները։ Դու չես կարա, թող Սոնան անի։ Սեղմի Սոնս։ Ապրեք իմ գանձեր։ Քշես կյանք, թե ես քշեմ։ Սպասի գամ վանից անեմ, ես քշեմ հով։ Դե մի հատ հələ մի երկու բառով ասա տեսնենք ինչ կա չկա ու շարժվենք։ Հələ բարևի մեր սիրելիներին։ Բարև ձեզ։ Սիրելի, դե ասա։ Բարև ձեզ, սիրելիներ ջան։ Հələ հարցու տես ոնց են։ Ոնց են։ Դե հələ պատմի քո օրը ոնց անցե։ Ոնց անցե քո օրը։ Հացիկ կերել ես։ Քնել ես։ Ինչ է կարեբը։ Խաղացել ես։ Շատ ապրես։ Քշեմ գնանք։ Բուլկի եմ առեք, ուտես բուլկի տամ, ուտելով գնանք։ Բուլկի։ Խի արևս։ Ուտելով գնանք։ Լավ դե։ Լավ, արի անջատենք գնանք։ Պարտեզից եկանք երեխեքի հետ։ Իրանց վերցրել եմ ես իրանց սիրած յոգուրտներից, այնքան շատ են հավանել, որ անընդհատ ուզում են, շատ համով է, հապա լասին եմ վերցրել։ Սենց բուլկիներ եմ վերցրել, որ յոգուրտի հետ կուտեն։ Էս սենց։ Վերցրեցի Սոնայիս շամպունն էր վերջացել։ Детский шампунь и гель для душа։ Համ շամպուն ա, համ գել ա։ Լավ ֆիրմա ա, մի հատը վերջացրել ա, նորից նույնը ուզեց, համ հոտն ա անուշ, համ ինքը շատ լավն ա։ Էսի։ Սենց շամպուն վերցրեցի։ Փորձենք էսի տեսնենք ոնց ա, կոլագեն էր գրած ու վիտամիններով, ասեցին սա նորություն ա։ Ես ինձ համար վերցրեցի, կփորձեմ։ Տեսնենք, եթե կհավանենք, տղամարդու էլ կվերցնեմ։ Չնայած էս երևի երկուսը կարող ենք լվանալ, էս իմ համար եմ հիմնականում վերցրել, փորձեմ մի հատ։ Պալմոլիվ էի վերցրել ես անցած անգամ, պալմոլիվ վերցրել էի համ տղամարդու, համ կանացի, ոչ մեկս չհավանեցինք, ոչ ամուսինս հավանեց, ոչ ես, բացարձակ լավը չէր։ Ինքը օրգինալ պալմոլիվն էր, բայց բացարձակ լավը չէր։ Դրա համար ճիշտ են ասում, պետք չի նայել գնին ու իբր ֆիրմային, որովհետև կարա էս հոբին ինքը ավելի լավը լինի, քան օրինակ պալմոլիվը։ Շաումաներ եմ միշտ վերցրել, շաումաների որակը գցել են ահավոր։ Գարնիերից եմ վերցրել, դրանք էլ են, որ բոլորի որակները են, որ գցում են։ Էս հեղուկ կոճառ եմ վերցրել, թզի եւ ինժիր, բանը, հա, ինժիրն ու մալակո, կաթն ու ինժիրը, թուզը։ Շատ անուշ էր, նուրբ էր, լավն էր, տեսնենք, այս անգամ էլ սա փորձենք։ Նայեք, էլի եմ ասում, Տեոն էի վերցրել, Տեո օճառը, որոնք որ համարյա իրանք ամենաթանկն են շուկայում, բացարձակ լավը չէր, իմ ձեռքերը չորացնում էր, իմ ձեռքերը չորել ա, մաշկը խնդիր ունեմ։ Ու նենց ա, որ ինքը, էլի եմ ասում, ամենաթանկն էր, բայց երևի թե որ ասեմ ամենաանորակը, այս անգամ Ավեն փորձենք։ Հիմա էլ սա ասեցին, որ լավն է, այն որ համ գնում եմ, համ հարցնում եմ կասկածանքով, որ լավը կլինի արդյոք թե չէ։ Այսքանն էր մեր գնումները, փոքրիկ սենց գնումներ Սոնայիս հետ կատարեցինք, հովուլիս վերցրեցինք, եկանք տուն։ Անջատեմ, սա էլ որ տեղավորեմ, տանեմ բաղնիք։ Երեխաներին յոգուրտը տամ, թող բուլկիներով ուտեն, դուրսը լավ հավես եղանակ ա, արդեն դուրսն ա հովուլը։ Դե ես էլ անցնեմ իմ գործերին։ Դե ինչ, այսքանը առայժմ։